Մինչ օրս գրանցվել է 108 հիվանդացության դեպք, ուրեմն մենք իհարկե բոլոր մարզերով իրականացնում ենք հակահամաճարակային տեղեկատվական աշխատանքներ եւ գիտեք որ ամեն շաբաթ հրապարակում ենք նաեւ որոշակի ամփոփտվյալներ։ Այս պահին գտնում ենք, որ դեռ նվազման տեմպը բավարար չի եւ կարծում ենք առաջիկա մեկ ամսվա ընթացքում դեռ շարունակելու ենք ակտիվ պահել աշխատանքները, որպեսզի սեզոնի համընթաց նաև ապահովենք նվազումը դեռ։ Դա մտահոգիչ չէ, թե մտահոգիչ չէ։ Դե գիտեք, ընդհանուր առմամբ իհարկե, այո, իհարկե, քանի որ նախ դեպքերը առաջի անգամ են երկար տարիներից ի վեր այս տարի աշխուժացում նկատվում, ընդհանուր առմամբ շատ տարբեր երկրներում, այդ թվում նաև Հայաստանում, մենք շատ կարևոր ենք համարում, որ հենց սկզբի օրերից պատշաճ կերպով թեստավորումը եւ հիվանդության ուրեմն սիմպտոմների բուժման մասով բուժման պրոտոկոլները ադապտացվել են եւ ներդրվել են, սա շատ կարեւոր է եւ իհարկե մենք ամեն աշխատանքներ իրականացնում ենք, որպեսզի ուրեմն թվերի աճ չունենանք, այլ կարողանանք հակառակը նվազել։ Ինչ հետո արաղով դա բուժվում է։ Ախտիկին նախ երբ տարածված է հիվանդությունը, այդ մասին առողջապահական նախարարությունը նվեց միջև ազատության Ուրեմն տեսեք, հիվանդությունների վերաբերյալ տեղեկատվությունը թափանցիկ, պարզ կերպով, մշտապես իրականացվում է առողջապահական նախարարության կողմից։ Կխնդրեմ, ուրեմն ճիշտ ներկայացրեք իրավիճակը եւ հիվանդությունների թույլ կտաք պատասխանեմ հարցին։ Ուրեմն հիվանդությունների վերաբերյալ, մանավանդ վարակիչ հիվանդությունների վերաբերյալ, թե դրանց արձանագրման եւ թե դրանց վերաբերյալ տեղեկատվության հայտարարման որոշակի ընթացակարգ կա եւ մենք ամեն հատիկ դեպքի կամ ամեն հիվանդության գծով տեղեկատվությունը հրապարակում ենք ըստ այդ ընթացակարգի։ Ինչի նաեւ արվել է դեպքերը հիմա բարձվեց, թե չէ որ նախարարությունը տարածել է դեպքը։ Այո, տեսեք, նա արմավերի մարզում է, այլ երկու դեպքի մասին է խոսքը գնում։ Ուրբաթ օրերն է մեր տեղեկատվությունը հրապարակում եւ այո, այդ դեպքերի վերաբերյալ կճշգրտվի եւ վաղը նախարար պետք է անի մարտի երբ որ նման թողեք պատասխանը նախադասությունը վերջացնեմ։ Ուրբաթ օրը կհրապարակի ՀՎԿ-ը ամփոփ տվյալները եւ կտեսնեմ։ Տիկի նախար, այդ Վարեգ ջան, սպասում։ Ուրեմն տեսեք, կանխարգելիչ միջոցառումները նախ իհարկե մոծակներից պաշտպանվելու, թե փիչովի, թե ցանցերի միջոցները շատ կարևոր են եւ արդյունավետ են, բայց բացի դրանից մենք նաեւ մարզային իշխանությունների հետ եւ համապատասխան կառույցների հետ աշխատում ենք ջրամբարների եւ նման տարածքներում որոշակի հակահամաճարակային միջոցներ կիրառելու մասով։ Իսկ ռիսկային մոտումով դեռ բոլորը կարող են։ Բոլորը։ Որտեղի մոծակներն են ավելի ռիսկային, էլի, որ հատվածի։ Տեսեք, որտեղ ավելի զգուշ լինեն։ Տեսեք, ընդհանուր առմամբ պետք է նայել, թե որտեղ, որ մարզերում են ավելի շատ մոծակների տարածվածությունը, Արմավիր, Արարատ, Արարատյան, այո, այո, բայց նաև պետք չի բացառել Երևանը եւ այլ մարզեր։ Այսինքն տարածման հիմնական տեսակ կոնկրետ ինստիտուտներ եք տվել տարածքային կառավարման նախարարության կամ ջրային կոմիտեի կամ ցե մարզպետարաններին քայլերը կազմեք, որ ինչ անեն։ Ասացի արդեն, դա ջրամբարներում եւ ջրային, այսպես կուտակված կանգային տեղերում պետք է իրականացվեն հակահամաճարակային միջոցառումներ, բացի դրանից խորհուրդ է տրվում, ինչպես ասացի, այս մարզերում օգտագործել մոծակների դեմ պայքարի բոլոր միջոցները, որոնք հասու են, թե ուրեմն սենյակներում, գիտեք, կան էլեկտրական միջոցներ, կան անձի վրա կիրառվող միջոցներ եւ իհարկե ամենահասանելի դա ցանցերն են, պատուհանների վրա հփակիչը։ Իսկ այդ աշխատանքներով է վերահսկում ջրամբարները պատշաշմանքում են, թե ոչ էլ ծերծությունները կատարվում են։ Ընդհանրապես վերահսկողական գործառույթները իրականացվում են տեսչական մարմինների։ Մոտավորապես ինչքան իրավունքներից հայլացան հետարվի նաեւ։ Առողջության իրավունքների իրավապաշտպան հասարակական կազմակերպությունն է հայտարարություն տարածել Տիկին նախարար առայն, որ առողջապահության նախարարությունը առանց իրավական հիմքերի իրականացրել է բնակիչների ապահովում առողջության առաջնային պահպանման ծառայություններից օգտվելու համակարգից եւ արդյունքում մոտ 300 000 քաղաքացի Հայաստանի Հանրապետության, որոնք ապրում են արտերկրում, դուրս են մնացել այս համակարգից,
այս հայտարարությանը ծանոթ եք տիկին նախարարին։ Խորհուրդ կտամ լավ կարդան իրավական ակտերը։ Տիկին նախարար, մի այսպեսի հարցել, նախ ոնց հայտնվեց այդ նեղոսի, չէ, մոծակները վաղուց հայտնվել էին, նախկիների թվերից կային, ոնց հայտնվեց այդ վարակը կրող մոծակը Հայաստանում։ Վարակները փոխանցվում են թռչունների միջոցով եւ տարանցիկ կերպով թռչունները նաեւ վարակում են մոծակներին։ Մենք նաեւ մինչեւ հիվանդության հենց այդ առաջի օրերին նաեւ մեծածավալ աշխատանք ենք իրականացնել հենց մոծակների ուրեմն մեջ հայտնաբերելու վիրուսը եւ փաստելու, որ այդ նույն շտամերն են։ Սա է փոխանցման ձևը, սա է։ Իսկ ախտանիշները որոնք են, որ մարդը իմանա, որ հենց դա այդ վարակն է ինքը կրում եւ ամենաչափես դիմի բուժողության։ Տեսեք, հիմնական ախտանիշներն են ուրեմն ջերմության բարձրացում, հենց ինքը անվանումը հուշում է, որ տենդի հետ է կապված, նյարդաբանական որոշակի խնդիրներ, գիտակցության մթագնում։ Պետք է ասեմ, որ հիվանդության 80%-ի մոտ ընդհանուր առմամբ անախտանիշ է ընթանում։ Կորոնավիրուսի նման է ներողություն։ Ոչ, կորոնավիրուսի ժամանակ այլ էին հարաբերակցությունը եւ նայած շտամերի պարագայում, այստեղ համեմատությունը այդքան տեղին չէ, միայն 20%-ի մոտ դիտվում են որոշակի սիմպտոմներ եւ կարող են լինել նաեւ բարդացումներ, ինչը մենք տեսնում ենք նաեւ տարեց անձանց մոտ, որ ավելի բարդ է ընթանում։ Ինքի տեսակով ավելի բարդ վիրուս է, քան կորոնավիրուսը, եւ հատուկ միջոցառումներ ձեռնարկելու կարիք կա այս պահին, թե ոչ։ Գիտեք, ինչ է նշանակում բարդ պարս վիրուս է, որը ունի փոխանցման մի շատ կարևոր հատկություն, որ վիրուսը մարդուց մարդ չի փոխանցվում, այլ փոխանցվում է միայն մոծակից մարդ խայթոցի միջոցով, սա իհարկե շատ նվազեցնում է նաև փոխանցման ռիսկերը, սա կարևոր է նշել։ Դուք հեգնանք տեսակա իմ հարցում, երբ որ ասեցի առողջության ծերը, բայց խորքային էր հարցը, որովհետև իմ ասած նաև երբ կհայտարարվի կառանցին, որ պարագաներ ինչ կան պիտի աճեն, որ ավելի լուրջ ձեռնարկվեն նախարարության կողմից, խոսքը դրանում է, պետք չէ։ Նախարարությունը ձեռնարկում է բոլոր անհրաժեշտ քայլերը ըստ համաճարակաբանական վիճակի վերլուծում է, մենք ունենք աշխատանքային խումբ, որտեղ ներգրաված են ոչ միայն մեր աշխատակիցները, այլ փորձագետներ, այլ նաև մարզային անձնակազմը, եւ մենք միասնաբար քննարկելով իրավիճակը ըստ այդ պահին պատշաճ իրավիճակի միջոցներ ձեռնարկում ենք։ Շնորհակալություն։